մի ապրեք այնպես, ասես հավերժ եք ապրելու։ Կյանքի 8 ոսկե կանոն բժիշկ հոգեթերապևտից։ Հավանաբար մեզնից շատերը կցանկանային ծնվելիս նվեր ստանալ մի տեղեկատու, որը հետագա մեր ողջ կյանքի ընթացքում կօգներ մեզ ապրել անհոգ և երջանիկ։ Բայց ցավոք մենք ամեն ինչ ստիպված ենք լինում ճանաչել և իմանալ սեփական փորձով։ Եթե պատրաստ չենք լսել նրանց իմաստուն խորհուրդները, ով իր կյանքում արդեն իսկ անցել է որոշակի հանգամանքների միջով, երբեք ուրիշների ուսերի վրա մի դրեք պատասխանատվություն այն բանի համար, ինչ կատարվում է ձեր սեփական կյանքում։ Հասկանալի է, որ գայթակղությունը մեծ է, բայց խնայեք ինքներդ ձեզ։ Միայն այն պահին, որ դուք ձեր մեջ իսկապես կընդունեք, ես իմ հեղինակն եմ իմ սեփական անհաջողությունների և արարիչն իմ ձեռքբերումների որոշումը, դուք իսկապես հզոր ուժ կստանաք։ Ընդունեք այն փաստը, որ անցյալն արդեն չես փոխի, այն ավարտվել է։ Մենք կարող ենք ազդեցություն ունենալ միայն մեր ապագայի վրա, որն ուղղակիորեն կախված է այն բանից, թե ինչ ենք անում մենք հիմա, կոնկրետ ներկա յուրաքանչյուր րոպեին։ Մի սպասեք, որ ապագան ժպտալու է ձեզ, արեք այնպես, որ նա կարողանա ժպտալ ձեզ։ Ազատվեք այն պատրանքից, թե դուք կարող եք փոխել այլ մարդկանց։ Ենթագիտակցորեն մենք բոլորս էլ տարապում ենք այդ միամիտ մոլորությամբ, իսկ արդյունքում տարապում ենք բարի ուղիղ իմաստով։ Մարդկանց փոխում են միայն հանգամանքները, մնացած ամեն բան միայն ընկալման խապկանք է։ Թույլ տվեք նրանց ուրիշ լինել, տարբերվել, և ինչ որ պահի դուք դրանից կսկսեք անգամ հաճույք ստանալ։ Ուրիշներին մենք ուժեղ ենք պետք, թույլ, հոգնած, տարապած, դժբախտ լինելով մենք ոչ ոքի պետք չենք։ Եթե նրանք այնպես են ցույց տալիս, որ գործերն ինչ-որ այլ կերպ են ընթանում, ապա ձեզ պարզապես մոլորության մեջ են գցում։ Կուլմի տվեք խայծը, համաձայնեք այս կանոնի բացարձակության հետ, շունչ քաշեք, ձեզ թափ տվեք, և կհասկանաք, որ վշտանալու առիթ չկա։ Բոլոր մեր գործողություններն ունենում են որոշակի հետևանքներ, և ըստ էության մենք միշտ ընտրում ենք ոչ այն, ինչ մենք անելու ենք, այլ այն, թե ինչ է լինելու մեր գործողության արդյունքում։ Այդ պատճառով էլ մինչև ինչ-որ հիմարություն անելը լավ մտածեք դրա հետևանքների մասին, և այդ ժամանակ ձեր հետագա կյանքում հիմարություններ ավելի քիչ կանեք։ Մի ապրեք այնպես, ասես հավերժ եք ապրելու։ Մեզնից յուրաքանչյուրն էլ մի օր մահանալու է, դա անխուսափելի բժշկական փաստ է։ Կարելի է իհարկե դրա պատճառով տարապել և տանջվել, սակայն կարելի է նաև ինքդ քեզ վրա ուժ գործադրել ու չմտածել դրա մասին մեկընդ միշտ։ Մի ապրեք այնպես, ասես հավերժ եք ապրելու, և մի ապրեք այնպես, ասես վաղն եք մեռնելու։ Իմաստավոր եք այս երկու պնդումները, և դուք կգտնեք երջանիկ ապրելու ձեր սեփական բաղադրատոմսը։ Արեք այն, ինչ ներքուստ կարևոր եք համարում։ Եթե ձեզ մտահոգում են կյանքի իմաստի շուրջ մտորումները, հավանական է, որ պարզապես ձեզ մոտ ընկճախտ է սկսվում։ Կարևոր է ոչ թե կոնկրետ կյանքի իմաստը, այլ իմաստավորված ապրելու զգացողությունը։ Արեք այն, ինչ իսկապես ներքուստ կարևոր եք համարում։ Մի մոռացեք ինքներդ ձեզ ասել այդ մասին։ Եվ մի ընկեք հաջողության հետևից, որովհետև եթե դուք իսկապես անում եք այն, ինչ կարևոր եք համարում, հաջողություն ինքը կընկնի ձեր հետևից։ Երբեք ձեր ժամանակն ու ուժերը մի վատնեք նրանց վրա, ով ձեր նկատմամբ անտարբեր է, և նրանց վրա, ովքեր ձեզ չեն սիրում։ Այս աշխարհում շատ մարդիկ կան, որոնց հետ կյանքն ապրելն ուրախություն է պարգևում։ Պարզապես պետք չէ լինել փակ ու կասկածամիտ։ Հավատացեք, որ բաց ու բարի լինելով դուք ոչինչ չեք կորցնում։ Նյութի տեքստը կարող ես գտնել հոլովակի բնութագրի մեջ հղմանը սեղմելով։ Ներդաշնակություն քեզ։